ընկերներ, մեծ այգոպարոն նախագա, մենք պիտի ամփոփենք մեր աշխատանքները եւ ես նախ ուզում եմ բոլոր ներկաներին շնորհակալություն հայտնել ակտիվ մասնակցության համար եւ սա ըստ էության մեր տնտեսական քաղաքականության խորհրդի նախնական նիստն է, որի արդյունքում մենք պետք է կողնորոշվենք առաջին հերթին մեր այս ֆորմատով աշխատանքների հետագա ընթացքի մասին։ Ըստ էության պիտի խոստովանեմ, որ մենք այս կարգի քննարկումներ իրականում շատ հաճախ ենք ունենում, որն է նոր կոմպոնենտը այս ֆորմատի համար, առաջինը ֆորմալացումը եւ վերնագրի հաստատումը, եւ երկրորդը մեր հրավիրված փորձագետների մասնակցություն այս աշխատանքին, եւ ես կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել նրանց պատրաստակամության համար, ոչ միայն այս, այլև հետագայում աշխատանք շարունակելու։ Մենք մի կարճ այսօր առավոտյան աշխատանքային քննարկում ունեցանք եւ մեր հիմնական ցանկությունն է, որ լինի անկախ փորձագետների խումբ, որը ոչ քաղաքական, ոչ այլ կապով կապված չլինի կառավարության կամ իշխանության հետ, եւ որը որպես անկախ եւ անաչառ մարմին ուղեկցի կառավարության տնտեսական բարեփոխումների օրակարգը, սա առաջինը, եւ երկրորդը ինչ որ առումով կամուրջ դառնա կառավարության բարեփոխումների օրակարգի եւ եթե պատկերավոր ասենք միջազգային փորձագիտական հանրության հետ, որովհետեւ որոշ սպეციფიկ թեմաների շուրջ մենք կարող ենք փորձագիտական եզրակացությունների անհրաժեշտություն ունենալ եւ տնտեսական քաղաքականության խորհրդի անդամները մեզ կօգնեն գտնել այն փորձագետներին, որոնք այդ ոլորտում կարող են լավագույն խորհրդատվությունը ապահովել Հայաստանի կառավարության համար։ Եվ մենք պայմանավորվել ենք, որ տնտեսական հեռանկարների հիմնադրամը Պանջավաձյանի գլխավորությամբ կկազմակերպի, կազմակերպչական դերակատարում կվերցնի այս խորհրդի աշխատանքի եւ հաղորդակցությունը իրականացնելու համար, ինչը շատ կարեւոր է։ Իսկ այս քննարկումներից արդյոք ինքս ինձ համար որոշակի աշխատանքային եզրակացություն կոնկրետ արեցի թե չարեցի, ես պիտի ասեմ, երբ որ ես մտածում էի, թե որն է կոնկրետ կազմակերպչական աշխատանքային եզրակացությունը մեր քննարկումներից, ես էլի ուզում եմ վերադառնալ 3 օրվա վերջում մեր ունեցած մի քննարկմանը, որը բացվեց առաջնահերթությունների հետ կապված, բայց ես մի փոքր կվերաձևակերպեմ քննարկումների արդյունքում։ Ես եկա այսպիսի եզրակացության, որ մեր բոլոր ոլորտային ծրագրերը իրենք բազմաբովանդակ են իրականում, իրենք կազված են բազմաթիվ տողերից, և շատ կարևոր է, որպեսզի մենք զուտ կառավարման առումով կարողանանք տեղորոշել այն տողերը, որոնց պետք է մեր ավելի մեծ ուշադրությանը արժանանան, որովհետև նրանք ունեն լոկոմոտիվի նշանակություն։ Ես մտածելով, թե ինչ պատկերավոր օրինակով կարող եմ դա ցույց տալ, ես մոտավորապես մտածեցի, որ ձիերը, լծափայտը եւ պարքը իրենք, եթե պատկերավոր ասած, տեղադրված են մի մեծ ծրագրի տարբեր տողերում, իրենք ինչ որ շարժում կարող են իհարկե ապահովել, բայց ընդհանրապես ապահովել չեն կարող։ Դրա համար շատ կարևոր է, որ ձիերը, լծափայտը եւ կարգը ճիշտ դասավորությամբ դասավորված լինեն եւ ընդհանրապես ապահովելու համար։ Մենք օրինակ շատ ծրագրեր ունենք, երբ որ ինչ որ շարժում ապահովում ենք, բայց ընդհանրապես չենք ապահովում, եւ ես չեմ ամաչի խոստովանել, որ այդպիսի ամենավառ օրինակը թվայնացման օրակարգն է Հայաստանի Հանրապետությունում, երբ որ մենք արձանագրեցինք, որ իրականում շատ մեծ ջանք է գործադրվում թվայնացման ոլորտում, եւ վերջին 20 տարիներին հսկայական ռեսուրսներ են ծախսվել եւ աշխատանք է կատարվել, բայց թվայնացման առումով ոչ մի բան տեղի չի ունեցել։ Եվ մենք ուզում ենք հասկանալ, լավ, ի՞նչն է պատճառը, այսքան ռեսուրս է ծախսվել, բայց թվայնացման ոլորտում ըստ էության շատ նախնական իրավիճակում է Հայաստանի Հանրապետությունը, եւ պարզվեց այդ նույն խնդիրն է, որովհետեւ մենք այդ ձիու լծափայտի կարգի հարցը չենք լուծել, եւ մենք որոշեցինք հենց փորձագիտական օգնության դիմել հասկանալու համար, ինչպես պետք է շարժումը
այդ ոլորտում վերափոխենք ընթացքին։ Եվ երբ որ փորձագետները եկան, նրանք մեզ կարողացան օգնել, որ մենք հասկանանք, որ այսպես ասած առաջնորդող կետեր կան կամ շարժիչներ կան պրոցեսի, եւ պետք է այդ շարժիչների վրա առավել մեծ ուշադրություն դարձնել, որը հետագա ընթացքը արդեն կապահովի նույնիսկ շատ ավելի փոքր ջանքերով, ավելի քիչ ռեսուրս ծախսելով, ճիշտ կազմակերպման արդյունքում մենք կարող ենք արագ ընթաց կապահովել, եւ այս քննարկման արդյունքում ես օրինակ մեր կառավարությանը պետական կառավարման մարմիններին հենց այս հանձնարարականը կտայի, որ մենք եւս մեկ անգամ դիտարկենք մեր ծրագրերը եւ տեսնենք, թե մեր ծրագրերի որ տողերն են, որոնք լրացուցիչ կանոնավորման անհրաժեշտություն ունեն եւ որոնք մենք պետք է բարձրացնենք օրակարգի ավելի բարձր տողեր, նրանց շարժում ապահովել եւ նրանց շարժման ապահովման արդյունքում ապահովել ընդհանուր եւ ոլորտային ծրագրի եւ ընդհանուր կառավարման ծրագրի իրագործման ընթացքը։ Կրկին անգամ մեծարգով պարոն նախագահ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել նաև առանձնահատուկ ձեզ, ձեր մասնակցության համար, եւ մենք պայմանավորվեցինք, որ այդ տրամադրությամբ կշարունակենք քննարկումները։ Կրկին ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել մեր հրավիրված փորձագետներին շատ կարեւոր աշխատանքի համար, և ես համոզված եմ, այս երկու օրվա աշխատանքը ինձ լավատեսություն է տալիս, որ մենք ճիշտ ընթացքի մեջ ենք, ընդ որում ես ուզում եմ ասել, որ մենք այս փորձագիտական այս խնդրի շուրջ ենք նույն տրամաբանությամբ շատ երկար մտածել, բայց անընդհատ տեսել ենք, որ ինչ որ բան չի ստացվում բազմաթիվ պատճառներով, սկսած որ երբեմն քաղաքականացվածությունից հնարավոր չի լինում դուրս գալ, որը ի սկզբանե շատ լուրջ պրոբլեմ է ստեղծում, եւ մենք հույս ունենք, որ ինչ որ մի մոդել գտել ենք, որ մեր հարցերի պատասխանը տալիս է։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում արդեն հաջորդ հանդիպման մասին եւ ընդհանրապես աշխատանքի գրաֆիկի մասին կպայմանավորվեն աշխատանքային կարգով, եւ հաջողություն եմ մաղթում բոլորիս։